Tănenilar ducainar meci căd barak khanjaribur kaminizar itu shormor yes kosirun shivarotu Şanam kontratamadığım Ոնց կարելի է մոտենալ ֆոլք երաժշտությունը, ժողովրդական երաժշտությունը, այդ ցավոք սրտի օրինակ մեր մոտ քչերն են հասկանում, որ չի կարելի ֆոլք երաժշտությունը հարմարեցնել քեզ, այլ դու պիտի օրենքով հարմարվես ֆոլք երաժշտությունը, որտեղ ֆոլկլոր հենց ինքն նշանակում է ժողովրդական իմաստություն, այսինքն ինքը տարերի ընթացքում կերտված, իմաստավորված արդեն երաժշտություն է։ Գիտեք, կարևոր է զգացողությունն է, եթե զգացողությունը ճիշտ է ու դու իրան չես փչացնե, այսինքն չես վերցնե փոխես կամ չգիտեմ հասկանում ես նախ առաջին ինչի մասին է խոսքը։ Այսօրվա սերունդը կարելի ասել 90%-ը չգիտի նախ ոչ թե երգել, այլ ընդհանրապես համարյա երգեր չգիտի։ Պիտի իմանաս էլի քո հողը, քո հողն ու ջուրը, քո երաժշտությունը պիտի իմանաս, որ կարողանաս ինչ-որ մի բան օրիգինալ կերտես, այսինքն նման չլինես ոչ մեկին, թողնե դու քեզ նման լինես։ Իմ համար նաև շատ կարևոր է ընդգրկվել աշխարհի մեջ։ Ճիշտ է, ֆոլք երաժշտությունը ինքնին աշխարհի մեջ է ու իր ուրույն ու առանձին տեղը ունի աշխարհին, ինչպես նաև հայկական, ինչպես նաև, չգիտեմ, աֆրիկյան, մոնղոլական, ամեն ֆոլք երաժշտությունն էլ ունի իր տեղը։ Բայց գոյություն ունի ձև նվագելու նոր իդեաներ, քանի որ մենք էլ ապրում ենք հիմա, մենք բնականաբար չենք կարող մտածել, ոնց են մտածել ասենք 50 տարի առաջ կամ 100 տարի առաջ։ Մենք որպես երաժիշտներ, ֆոլկլորիստներ կարելի ասել պիտի պահենք թեմաները, որպեսզի նրանք չկորեն, պիտի պահենք երգերը, որպեսզի նրանք չկորեն, բայց մենք չենք կարող նվագել ու երգել այնց այդ ռիթմով, ոնց որ ասենք նվագում էին 20 տարի կամ թեկուզ 100 տարի առաջ։ Մի խոսքով, եթե աշխարհը ընդունում է քո մատուցած երաժշտությունը, լինի դա ֆոլք, լինի դա ռոք, ուրեմն դու ինչ-որ մի բանի որակի հասել ես, որովհետև աշխարհում այսօր անորակ բաներ չեն ընդունվում։ Կոնկրետ մեր երած գործունեությունը ինչ որ մենք ծավալում ենք, օրինակ Եթե շատ մարդու հասանելի չի, փաստերով ասում են, որովհետև ասենք եթե հիմա օրինակ համալիրում համերգ ուզենաս տնես, մարդիկ ասենք չեն գա, այսինքն կգան այնքան ինչքան որ պիտի գային, ասենք, չգիտեմ, մի տենց միջին չափի ակումբում։ Ֆոլք երաժշտությունը շատ գյուղերում է ձևավորվել, չէ՞։ Կոմիտասի գրում է, որ ինքը ժամանակին որ գրում էր, ժամանակ դիկտաֆոններ չկար, բայց ինքը գրում էր, նոտայագրում էր, սա իր դիկտաֆոնը, իր բլոկնոտն էր։ Ինքը գրում էր գյուղից գյուղ, ասենք օրինակի համար ինչ-որ եկեղեցական տոն է, կամ ինչ-որ տոն է։ Ինքը պատմում է, որ օրինակ մի գյուղում հավաքվում էին տարբեր գյուղերից երաժիշտներ, մենք jam session ենք ասում, այն ժամանակ հավաքվել են jam session-ներ են արել։ Այսինքն հավաքվել են պարողներ, հավաքվել են օրինակ դուդուկ նվագողներ, ով ինչ գործիք ունի, ով ինչ գործիք է կարողացել ու jam session-ի ժամանակ ծնվել են նոր երգեր, նոր խաղեր, նոր մելոդիաներ։ Հետո օրորոցային երգեր կան շատ ժողովրդական, որոնց օրինակ
16-17 տարեկան մայրերը, որոնք իրականում ոչ մի կրթություն չեն ունեցել երաժշտական, իրանց միակ հոգս եղել է իրանց երեխուն մեծացնելը, ու իրանք որպեսզի իրանց երեխուն քնացնեն, իրանք հորինել են երկեր։ Հիմա այդ մարդիկ նախ ասեմ, գյուղերում շատ սարսափելի վիճակ է, մարդիկ ինչ երաժշտության մասին է խոսքը, ինչ երկերի, ինչ տոների մասին է խոսքը, երբ որ մարդը գյուղացին, որ հողի հետ դիկորձանի, այդ հնարավորությունը չունի։ Այսինքն գյուղում գնում ես միայն կանայք են, տղամարդիկ սա խոպան են գնացել, որպեսզի 2 կոպեկ փող աշխատեն, երեխեքը երկեր չեն կրում, բիձեկը մեռել են, կամ չգիտեմ, երգում են, բայց ասենք արդեն կամ շատ հին ստեղծված երկեր, կամ այսինքն նոր բաներ չեն ստեղծվում։ Թումանյանը լավ խոսք ուներ, ասում է, այս ժողովուրդը երբ որ հասկանա, որ ինքը հիվանդ է, նոր կմտածի բուժվելու մասին։ Իսկ ինքը եթե չի գիտակցում, որ ինքը հիվանդություն ունի, ներքին հիվանդություն ունի, ինքը երբեք չի մտածի բուժվելու մասին ու երբեք չի բուժվի։ Այսինքն 200 տարի առաջ Ռաֆին էր նույն բան ասում, դրանից 100 տարի հետո Թումանյանն էր նույն բան ասում, հիմա խոսացնես մշակութային գործիչներին էլի նույն բանը կասեն, այսինքն մի քանի 100 տարի Հայաստանում իրականում այդ ասպարեզում ոչ մի բան տեղի չունեն։